38-40 թվականներին մեր մարտունին գուղ էր համարվում որպես գուղ եւ շրջանի կենտրոն։ 60-ների ինչի եմ ասում, 60 թվականին բեկումնային տարի եղավ մեր մարտուն շրջանի համար, բեկումնային։ Պետությունել բավականին մեծ օգնություն տվեց շրջկենտրոններին, 5 հարկանի շենքեր կառուցեցին բավականի քանակությամբ, մոտավորապես 65 թվականից արդեն ավանի կոչում ստացան։ Իսկ ավան ասելու բավականին առաջադիմություն կար, բավականին, և մարդիկների ոդֆոր կաղափարապես ստիպեին մարդկանց, որ քաղաքի ձևով անդես կան, գողացու ձևով անդես չկան։ Ես աշխատել եմ գործընթացում։ Միևնույն ժամանակ մարտունու շրջկենտրոնի կանաչապատման ագրոտեխնիկ։ Ուրեմն մարտունյում ես ինձ ձևի կանաչապատում արեցի։ Եղնադորից Գերմշի փայտերին բերում, Եշերով, Եշերի վրա դաստեկներով Գերմշի փայտեր բերում էին, վաճառում մեր վրա աշնակարտ տոշկայով, յուրաքանչյուր մեկ փայտը, որպեսզի անասուն քշեն մարդունեցիներ, անասունի քշելու փայտ չկար։ Մինչև 55 թվականը ծառ բառն չգիտեին ինչա։ Ամայի տարածուչ, որպես մարդուրու շրջան այդպես էր։ Այսի տեղթի ծառա, էնի թութա, էն մյուսներ, որն որ խանգարող շիվը պտի կզրես, խանգարող շվել։ Ես ճանց համար ես բոլորը ես կարգավորեր եմ, շներ եմ եղել են մացերը։ Արդեն ենքանա ծառան շատեցե, որ արդեն ծառերից բեզրած կզրեն ծառերսալ են կարտոշկա կցանեն։ Պատկերացնում ես, ես ձեզ պատմեցի ծառեր ինչքան չկար։ Եվ ուրեմն գա ենքանա շատեցե, ախպեր ծառ թխեղի, դու ծառի տակ են թանակարտոր, պարտադիր չէ որ դու բան, չէ որ ծառը բնությունն ա մաքրում, ծառն ա բնությունը մաքրում, դու ծառիցոր հրաժարվիս կարտոշկեն ինչ կենես, արժեքը չունի։ Մենք գտնվում ենք Հայաստանի ազգային պատկերասրահի մարտունու մասնաճյուղում։ Պահպանվող բոլոր արժեքները ազգային հարստություններ են, ենթապատկանում են ազգային պատկերասրահին։ Մենք ունենք 118 ցուցանմուշներ, 90 հեղանկար և 28 քանդակներ։ Բոլորը սոցրեալիզմի, այսինքն սովետական ժամանակահատվածի կյանքը, կենցաղը, գործունեությունը նկարագրող կտավներ են, և այս 4 սրահներում ցուցադրված են հայ մեծ նկարիչների, տաղանդավոր ճանաչված գեղանկարիչների աշխատանքներ։ Նախկինում ունեցել ենք նաև Սարյան, Թերլեմեզյան, Հակոբ Հակոբյան, մի մասը հետ են տարել, որովհետև պահպանության պայմանները լավը չի։ Ռոբերտա Ավետիսյանի «Արփա Սևան թունելի» շինարարությունը գեղանկարն է,
որը մեր ամբողջ ցուցանմուշների մեջ միակն է, որը մեր տարածաշրջանի մասին պատմող գեղանկար է, եւ հենց այս գեղանկարի հիման վրա էլ ստեղծվեց մուլտիմեդիան, որը պատմում է, թե ինչի համար թունելի կառուցման անհրաժեշտություն առաջացավ, ինչ պայմաններում կառուցվեց թունելը, նյութում կան շատ վավերագրական, ինչպես ֆոտո, այնպես էլ տեսանյութեր։ Թունելի շինարարությանը մասնակցելու համար եղբայրական հանրապետություններից եկան փորձված ու համուտ մասնագետներ։ Կարևորը հմտությունն ու բանիմացությունն էր։ Երբեմն հարկ էր լինում պայքարել անակնկալների դեմ։ Ես ուզում եմ ձեզ պատմեմ հատուկ սրա մասին, Արծվանիստ և Ծովինար գյուղերի մեջտեղում եղել եկա այսպիսի ուրարտական արձանագրություն։ Տեսեք, 1926 թվականին Աշխարհաբեկ Քալանթարը այսպես պարանով իջնում է, որպեսզի այս արձանագրությունը կարդա։ Բայց ջրի փաստողումներից հետո պարզվում է, որ տեսեք, սա ինչքան է իջել ջուրը, 18 մետր իջել է Սևանը, ու երբ որ տեսան, թե ինչպիսի ողբերգություն եղավ, որոշեցին միակ փրկությունը դա արփայի ջրերը դեպի Սևան բերելն էր։ Բայց դա շատ ֆանտաստիկ նախագիծ էր, որովհետև մի փոքրիկ երկրի, մի փոքրիկ լճի համար միայն նախագծային արժեքը կազմում էր 500 միլիոն ռուբլի։ 49 կիլոմետր ստորգետնյա ջրատարը պետք է արփայի ջրերը հասցնի դեպի Սևան։ Մարտունիում գործել է նաև պահածոների գործարան, որը 40-ական թվականներից հետո վերամշակել է բացի բանջարեղենից և մրգերից նաև ձուկ։ Մշակվել է հիմնականում կողակ ձուկը, կողակ ձուկը գլուխը չի պահածոյացվել, և ասում են, որ այդ թվերին կողակը փրկեց մարտունեցիների շատ ընտանիքների սովից, որովհետև շատ ծանր ժամանակներ են եղել։ Շատ դժվար աշխատանքներ են եղել, ողբերգություններ են եղել, նույնիսկ մի անգամ մի թունելի պայթյունի ժամանակ մի թունելախորշի 25 զոհ ունեցանք միայն, և արդեն ինքերիզմանոցում դրանք բոլոր այդպես թաղված են, տեսեք, տարբեր ազգերի ներկայացուցիչներ են, որոնք աշխատել են թունելի շինարարության վրա։ Մարտունեն ունի հետաքրքիր տուրիստական գրավչություն, որը կարող է զբոսաշրջիկին այստեղ բերել, ինչպես ճանաչողական ներքին զբոսաշրջությունը, այնպես էլ դրսի։ Մեր մոտ մի քանի բաներ կասեմ, որոնք միայն Մարտունիում են գտնվում և միայն Մարտունի այցելելով կարող են տեսնել։ Ասպ նշանակում է ձի։ Ասպ է, ասպա խաղ, ասպա տակ, բառերն առաջացել են ասպից, ձիուց։ Կամ ասենք նույն ձիավորն էլի, ասպետը նույն ձիավորն է։ Կյանքի ճանապարհը գծագրվում է քո մանկական երազանքներում։ Դու քո մանկությունը ինչ հուշերով, ինչ ձգտումներով, ինչ իղձերով է լցվում, ըստ այդմ, իրանք հետագայում դառնում են քո համար նպատակ։ Այնպես որ լավակո մանկական երազանքներին հավատարի մնաս մինչև վերջ։ Հանգիստ, բալես։ Հանգիստ, մեզ նկարում են հանկարծ տափովը չտաս, խայտ առական է սաղ աշխարհում մեկ։ Երկու պատահմաբար հայտնվեցի տուրիզմում, ու երբ ինձնից խնդրեցին նոր պրոդուկտ, ես առաջարկեցի հեծյալ տուրեր։ Այն ժամանակ ձի չունեի, այն ժամանակ շատ բան չէի հասկանում, ոչ մի բան չունեի։ Տուրիստական կազմակերպությունը ողջունեց իմ մոտեցումը և առաջարկեցին, հա, եթե կարող ես, ինչու չէ, բերանենք։ Վերցնում էի ֆերմերների ձիերը, մի օր տղերքը բերում էին ձիերը, բոլորը մի օր բերում էին կեսը, մի օր ձիերը սոված էին, մի օր ձիերը փախնում էին, դե մարդը ձին առել է իր համար, իր կարիքի համար, չի առել, որ ես դնեմ տուրիստ տաման տամ, ու այդ գործը կայնացրի մինչև 2013-ին, 2000-ական բանկի հայտարարված դրամի շնորհով առա մի հատ քուրակ ու սկսվեց իմ երկար ճանապարհը ձիերի հետ։ Ու
արդեն 11-12 տարի զբաղվում եմ ձիերով։ Կազմակերպում եմ հեծյալ զբոսանքներ, հեծյալ տուրեր, մինչև 6-7-8 օրանոց տուրեր։ 2020 թվականից հետո իրավիճակը իմ օգտին չէ, որովհետև Գեղարքունիքը դարձավ սահմանամերձ մարզ, շատ սահմանամերձ։ Բայց ես կարծում եմ, որ ինչպես ամեն ինչ, վատ շրջանը նույնպես կավարտվի, ու ազ փեցյալ ակումբի ապագան դեռ նոր գծագրվում է վառլույսերով։ Ստեղ պիտի դիմանալ, մինչև կարողանաս քո տեղը տուրիստական աշխարհում, այս ուղությամբ, հեծյալ տուրիզմի ուղությամբ կարողանաս բացել, պահել ու աստիճանաբար լայնացնել։ Քաղաքային հաճույքների հնարավորությունը պակաս է։ Սրճարան համարյա չունենք, փաբի մասին խոսելն ավելնորդ է։ Մեզ մոտ այդ ուղության վրա որևէ մեկը հատուկ նպատակային գումար չի տնում։ Մեզ մոտ շատ արագ քաղաքում զարգանում է հյուրատնային բիզնեսը, B&B-ների հյուրատնային բիզնեսը։ Մեր տարածքը առայժմ ես չեմ կարող հայտնել, որ ինքը տուրիստական մեծ գրավչություն ունի, որովհետև ստեղ մեծ փոփոխություններ պիտի արվի, որպեսզի դառնա տուրիստական գրավչություն ունեցող տարածք։ Դա կապված է վարկերի եւ հետագա հնարավոր ռիսկերի հետ։ Հյուրատունը, այսպես կարելի ասել, 10 տարվա արդեն պատմություն ունի։ Սկզբից սենց պատահականության սկզբունքով են մարդիկ եկել, որ ասենք տեղ չեն ունեցել, տեղավորել ենք, բայց թե հետո արդեն հասկացանք, որ ինչ-որ կարգ ու կանոնով բաներ են պետք, ու սկսվեց այդպես։ Հարսը տղասմի անգլերենից ոչինչ խոսում էին, դրա համար ով գալիս էր, բերում են մեր տուն։ Ամենառաջին է սա նկարը ցույց տամ։ Ֆրանսիացիներ են եկել, սա երրորդ հաճախորդն իր հայրիկի 10 տարեկան աղջիկեր Նաժա իր անունը, ուզեցել էր անպայման Հայաստան գալ, ու ավտոստոպով ման էին գալիս, այսպես ասած։ Սկսվեց, գրանցվեցինք բուկինգում, հարկային դաշտ մտանք, ամեն ինչ օրինականացված, ու մինչև հիմա աշխատում ենք։ Ընդհանուր առմամբ շատ տուրիստները Ֆրանսիայից են, Չեխիայից, Լեհաստանից, Իսպանիացի տուրիստներ են ունեցել, կարամ ասեմ աշխարհի ամբողջ ծայրերից ավստրալիացի զույգ ունեինք, անցյալ տարի ամռան են եկել։ Մենք ունենք աստղային քարտեզ Սև Սարը ներքևում, այդպես է կոչվում աստղային քարտեզ, որը ահաքի ես եթե հիշում եմ, մենք նկարել ունենք երևի աստղային քարտեզի, որտեվ ես իրանց ցույց եմ տալիս, ուղորդում ենք, երբեմն իրանք չգիտեն, երբ մենք տալիս ենք, նոր իրանք գնում են, մնում են, մի օրով գալիս են, բայց հետո իմանում են, որ այտենց հետաքրքիր տեղեր ունենք, Արմաղան լեռը, լիճը, թռչնադիտումների են գալիս գիտնականները, Մատուրսա վանք ունենք։ Մենք աշխատում ենք մեր տարածաշրջանի այդ հինգոթողները, լավ տեղերը, ինչ-որ հետաքրքիր բաներ կա, տուրիստներին բացադրում ենք այդ զբոսաշրջիկներին, իրանք եթե մի օրով են եկել, ցանկություն են հայտնում մնան, որ իսկ գնան նրա այդ տեղերը տեսնեն։ Իսկ ընդհանուր առմամբ ցկտում են, ով ցկտում է մի բան անում, կեսը հուսախապ են եղել, կեսից թողել գնացել են, կեսը նոր բաներ են բան անում, ոգևորված են, նոր բաներ են ուզում անեն, նոր գործեր են սկսել, բայց այս պատերազմը, Ղարաբաղի այս տեղահանությունները, ամեն ինչը շատ-շատ ազդեց, մեր տարածաշրջանի վրա շատ ազդեց։ Կովիդը այդքան չէ, ինչքան կարամ ասեմ պատերազմը, որտեղ մեծի մասամբ գալիս էին Ղարաբաղ էին գնում, գալիս էին շրջագայում են Ղարաբաղով, հետ էին վերադառնում նորից մեր տուն, գիշերակացի գնում էին։ Տեղական ճաշատեսակներից արդեն ընդհանուր առմամբ շատ, ասենք, տեղական կարելի ասել էդի հին հայկական, այդ հարիսան բոլորը գիտեն, բոլոր տեղերը կա, մեր մոտ կանափով տոլմա են ասում, Արտունու ժողովրդը կանափով քուֆտա են ասում, տոլմա էլի, փաթաթում են կանափով, շիրայով եփում են էլի, տարածաշրջանում տարածված է, օգտագործում են մարդիկ շատ։
չորթանով ապու էլի ճաշ, որ ծավարով, աղացած ծավարով ենք եփում։ Մեր հյուրատունը, որ գալիս են ընդհանուր առմամբ մեր տարածաշրջանի, հետո տնական ամեն ինչ աշխատում եմ, տնական ճաշատեսակներ, տանեղածով, թարմ, ամեն ինչ բնական, հյուրասիրեմ իրենց, և հյուրասիրում եմ նաև մեր տարածաշրջանին յուրատուկ հին ճաշատեսակներ, հին հայկական ճաշատեսակներ, որոնք դեռևս մնում են, կոնկրետ այսօր ասեմ չորթանաթանով ապուրի մասին։ Մեր բարբարով ասած չորթանով ճաշ։ Չորթանով ճաշը ընդհանուր առմամբ աղացած ձավարից ենք պատրաստում, չորթանը ամառվա ընթացքում ենք չորացնում, պահում ենք, իրան տրորում ենք, դառնում է արդեն այսպես մածուցիկ թանանման հեղուկ, որը բան ենք անում, օգտագործում ենք, յուղ ենք տնում տակ ճաշին ու ավելացնում ենք արդեն չորթանաթանը, չորթանաթանին ավելացնում ենք նաև ծեծած սխտոր, որպեսզի ինքը ավելի հաճելի համտա։ Սա Մարտունի քաղաքի մշակույթի տունն է, կոնկրետ այս պահին մենք գտնվում ենք մշակույթի տան երկրագիտական թանգարանում։ Թանգարան ունի 300-ից ավել ցուցանմուշներ, բավական հետաքրքիր ցուցանմուշներ կան, նույնիսկ մեր թվարկությունից առաջվա։ Սրանք բոլորը գտնվել են մեր տարածաշրջանից։ Մշակույթի տանը կա վետերանների սենյակ, կա փառքի սրահ, Արցախյան ազատամարտի բոլոր հերոսների մասին այնտեղ տեղեկատվություն կա։ Գործում է մարզազրահ, այնտեղ կա նաև մի սրահ, տրամադրել ենք անհատույց մանկական զարգացման կենտրոնին։ Ժամանակին եղել է թատերական խումբ, որը հիմա չկա, ցավոք։ Պարի խումբն է գործում։ Երիտասարդություն կա, դպրոցների, ասենք թե մինչև դպրոցական տարիքին ակտիվություն կա, դպրոցները լավ աշխատում են։ Ամբողջ աշխարհում ինչ կան հետաքրքիր ստեղծագործություններ կան, բոլորի հեղինակները մեր հայերն են։ Մենք, օրինակ Մարտիրոս Սարյանը ամբողջ մեր Հայաստանն է ներկայացրել, ամբողջ աշխարհ իր գույներով, այդ վառ գույները մեր արևն է, մեր արևն է, մեր ջուրն է, մեր Հայաստան աշխարհն է։ Հիմնականում ինքնուս եմ, ոչ նորակալ եմ իմ վարպետներին, այդ սերը իրենք դրեցին իմ մեջ, ու ես ուրիշների նման դե լիքը ընկերներ եմ ունեցել, որ միասին սովորել ենք, ավարտել ենք, բայց ես ասենք 5 րոպեմ չկարողացա, ասեմ էլ չեմ նկարում, այդ աշխատանքս թողեմ ու գնամ արտակն աշխատանքների։ Մի բան եմ հասկացել, որ մեր անցյալը, մեր ապագան, մեր հողի մեջ է։ Աստծո տված պարգև է, Աստծո տված շնոր կա, մենք էլ պետք է օգտագործենք ու պետք կանք մեր ժողովրդին։ Թեկուզ ես մի լուցկու հատիկ էլ որ սարքեմ, ինձ լավ եմ զգում, որովհետև իմ հայրենիքում եմ գործարել ու տեսնողնել, ասի իմ երկրի տղեն արել, իմ բարեկամն արել, իմ երեխեքը կպարտանանք ասեն
մեր պապան արել։ Ամեն ինչ էլ նկարում են։ Նատյուրմորտներ, դիմանկարներ, տողանկարներ, այս ձևի աշխատանքները հիմնականում այս 21-րդ դարի գործերն են, բայց ես հիմնական ռեալիզմի մեջ եմ, սիրում եմ, որ ռեալ լինի ամեն ինչ, եթե նոր է, թող լինի նոր, եթե ծաղիկ է, թող լինի ծաղիկ։ Ոչ միայն նկարներ, քանդակներ, արտաքանդակներ, Եվրոպայի էլ նկարներ վաճառել եմ, արդեն տեղս գիտեն։ Ներքև ռեստորան կա, այդ ռեստորանի դիմաց արջ սարքեցի, հետո մենք այս Երևանյան փողոցի վրա Կարաբալայի արձան եմ քանդակել, գյուղերում ունեմ քանդակներ, ուղղակի ցավոք սրտես վերջի տարիներ մենակ զինվորների արձաներ, պատերազմից հետո, 44 օրյա պատերազմից հետո հիմնական զինվորների արձաններ եմ քանդակել։ Լավ կլիներ, որ խաղաղություն լիներ, մենք ավելի հետաքրքիր արձաններ քանդակենք մեր երկրի համար։ Մարտունու մարզադպրոցը գործում է 60-ական թվականներից սկսած, ունեցել ենք բազմաթիվ թվով, այդ ընթացքում ունեցել ենք բազմաթիվ թվով Հայաստանապետության հաղթող մրցանակակիր մարզիկներ, նաև ունեցել ենք Եվրոպա-Հռոսյան բրոնզե մեդալակներ և բոլորովին վերջերս նաև ունեցանք բրոնզկամարտ մազաձևից Եվրոպայի կրտսե տարիքի առաջնորդության հաղթող Կարեն Զախարյանը, որը մեր մարզադպրոցի պատմության մեջ առաջին անգամն էր։ Այս պահին երև մի երկու ժամից նաև մեր Լիլիթ Ասատիրյանը, որը այս պահին գտնվում է Խորվաթիայում, մասնակցելու է երիտասարդների Եվրոպայի առաջնորդությանը, ես օգտվելով առիթից իմ մարզիկին ցանկանում եմ, որ այսօր իր ամենամարտը ավարտի հաղթանակով։ Բարև ձեզ, ես Խոսրով Խլղաթյանն եմ, Գեղամա աշխար մարզային թերթի գլխավոր խմբագիր, Գեղարքունիքի մարզպետարանի աշխատակից և Արմենպրես լրատվական գործակալության սեփական թղթակից, գրող, հրապարակախոս, բանաստեղծ։ Ունենք շատ գրողներ, ստեղծագործողներ, որոնք անգամ այս պահին ապրում են Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս արտերկրում, սակայն շարունակում են ստեղծագործել և ստեղծագործության առանցքում կարոտն է իրենց հայրենի եզերքի նկատմամբ։ Բազմաթիվ ստեղծագործողներ նաև ապրում են Մարտունի համայնքում, տպագրում են գրքեր, հրատարակվում են մանավանդ Facebook սոցիալական ցանցի, հենց իրենց էջերում էլ տնում են իրենց լավ ստեղծագործությունը, և ես ուրախ եմ, որ շատ լավ զարգացման միտում կա։
Մին ազող ծովապ միլեր վեհապանց, հոգուտ եմ պարվել հոստան հայրենի, դարերի ճամպին արձիվ ես թարած պապերիս ձերքով կերտված Մարտունի, հայ գալիքների տաճարես կանգում վկան մեր ոգու արարող կամքի, բարբարդ զուլալ գետ է կարկաչում, սիրված մի հեքիաթ, որ ավարտ չունի։ Իմ քրտինքով է հողը չաղախվել ուշ տվել ամեն արտի ու հասկի, ովն ու զեփյուրն են քունը սորորել ծառ ու ծաղկի մեջ շնչող Մարտունի։ Քո ձմեռների բուկն ահեղաձայն շաչում է որպես հոգու մեղեդի, վարվրուն գարուն ոսկեբեր աշուն ծնում գալիքիդ տուն իմ հայրենի։ Երջանկության ապ մանկության օրոցք, ինձ կյանք պարգևող լույս առավոտի, իմ սուրբ հողու ջուր, հոր մոր գրգվանք, երկրային դրախտ, տուն իմ հայրենի։